Քրիստոս հարյավի մեր լոց օրնյալ է հարությունը Քրիստոսի։ Սուրբ հարության տոնին այսպես են ողջունում միմյանց հավատացյալները։ Կամ էլ պարզապես ասում են. Շնորհավոր Սուրբ Զատի։ Ապրիլի 20-ին հայ առաքելական եկեղեցին տոնեց Հիսուս Քրիստոսի հարությունը մեռելներից։ Բազմամարդ էր նաև Կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոցի եկեղեցին։ Նրանց բոլորի ձեռքին նույն բանն էր՝ Զատկի տոնի խորհրդանիշներից բաղկացած զամբյուղ, ներկած ձուցը լեցրածորեն և տոնին բնորոշ այլ աքսեսուարներ, որոնք այսօր վաճառվում են գրեթե բոլոր խանութներում։ Եկեղեցին օրը սկսեց պատարագով։ Աստծո տուն էին եկել և 40-օրյա պահքի մասնակիցներ և նրանք, ովքեր պաս չէին պահել։ Սուրբ Զատիկը ուրախության տոն է, այն նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից և իր վերջնական իմաստով վերադարձը առ Աստված։ Պատարագին մասնակցելուց հետո կապանցիները հնարավորություն ունեցան այցելելու տոնին նվիրված ցուցահանդես, որը կազմակերպել էին քաղաքի արվեստի ու գեղարվեստի կրթօջախները։ Ես որոշել եմ, որ իմ թղթի վրա նկարեմ զամբյուղ, մեջը ձվեր, խոտեր։ Քրիստոս հարյավի մեռելոց, ի պատասխան լսում են, օրնյալ է հարությունը Քրիստոսի։ Նկարել եմ կարմիր ձվեր, որովհետև Քրիստոսի թափածարումն են, դե համար որոշել եմ կարմիր ներկել։ Նկարել եմ եկեղեցի, որովհետև այսօր բոլորը գնում են եկեղեցի, գնում են Զատիկը տոնելու համար։ Ես նկարել եմ եկեղեցի, որովհետև այսօր Զատիկի տոն է։ Այս ամբողջ ընթացքում Կապանի մշակույթի կենտրոնի ստեղծագործական խմբերը իրենց ժողովրդական ու ազգային կատարումներով օրը տոն դարձրին։ Մարդաշատեր նաև Քաջարանի վերին հանդիս Սուրբ Աստվածածին եկեղեցին, հոգևոր հովիվ տերահարոն Քահանա Մելքումյանը պատարակ մատուցեց, իսկ երգչախումբը շարականներ հնչեցրեց հոգևոր երգերի նկարագրությամբ, բացեց երկնքի դռները և անուշահոտություն բուրեց աշխարում, ցույց տալով ճանապարհը նորոգման և կենդանություն պարգևեց մարդկային ցեղին։ Այստեղ ևս ցուցահանդես էր կազմակերպվել, ինչպես նաև հյուրասիրություն, հայկական գաթա, աղանդեր և իհարկե ներկած ձու։ Պատրաստել ենք զուտ հայկական ավանդական աղանդներ և ճաշատեսակ, նրան գինի, ներկած ձու, որդան կարմիրով զուտ, դա Քրիստոսի արյունն է նախանշում, փլով, հալվա ընդեղենով և մնացած այն պարագաները, որ զուտ մեր ավանդույթներին են վերաբերում։ Տոնը նախանշում է Քրիստոսի հարությունը, մեր կյանքի առաջընթացը, մեր համար սա շատ ուրախ տոն է և մենք բոլորս ընդառաջ են գնում այդ տոնին։ Մեր ժողովուրդը տոնում է այս գեղեցիկ տոնը, որը երևի թե ամբողջ աշխարհն է քրիստոնեական աշխարհը, բայց հայի համար մի տեսակ ազգային է նաև, հոգեհարազատ է նաև, և դա ես տեսնում եմ երեխաների, տարեցների, մայրերի, հայրերի, ծնողբոլոր ծնողների մեջ։ Շնորհավոր բոլորիս այս գեղեցիկ տոնի արդիվ։ Քրիստոնեական ամենամեծ տոնն է։ Քրիստոս զատվեց մեռելներից և համբարձվեց երկինք։ Դրա համար բոլոր քրիստոնյաներս այսօրը արժևորում ենք։ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնին նվիրված միջոցառումները դպրոցներում սկսվել էին դեռ օրեր առաջ, Կապանի համար 1, 7 և մյուս կրթօջախներում Սուրբ Զատիկը դիմավորեցին հյուրովի։ Քրիստոսի հրաշափառ հարության տոնը հայոց եկեղեցու ամենասպասված և ամենագեղեցիկ տոներից մեկն է։ Այն հաջորդում է մեծ պահքին, դրա համար ժողովուրդը այն նշում է մեծ հանդիսավորությամբ։ Երկար պահքից հետո նրանք զատկական սեղան է բացում, որի զարդը զատկական կարմիր ձուն է։ Զատկի գիշերը ծված երեխան օժտված է լինում եղունք նայելու և գուշակելու շնորհքով։ Հայրը գար կամ սև ուլեր մատաղ անում և թիակները պահում, որպեսի նորածինը մեծանալուց հետո թիակներին նայել և գուշակություններ անել, գտներ կորած գողացված իրերը և այլը։ Սասունում այդ երեխան կոչվում էր Փեջրար, այդ կապակցությամբ նույնիսկ հատուկ օրոցային երգ կա։ Yeah.
պարզապես նպատակ եմ հետապնդել, որ երեխաները իմանան բանի եկեղեցական տոնի բովանդակությունը եւ այն գեղեցիկ ընթացքը, որ միշտ արել են մեր նախնիները, երեխաները դրանք սովորեն եւ փաստացի կրկնեն իրենք։ Ես կարծում եմ բարով, արտասանելով, խաղերով սրանք նորություն դարձան մեր արարողակարգում եւ երեխաները այսօր այս պարապմանից, միջոցառումից կտանեն իրենց հետ բավականին լավ նաեւ սովորած փաստեր իրենց հետ։ Մարդու առաջին ծնունդը մահվան պատճառով անկերպարանք է, ինչպես ձուն։ Սակայն երբ Քրիստոսը մեզ վրա է ցողում իր կենթանարար արյունը, մեզ հարություն է տալիս իբրև կենթանի ձագուկների։ Այդ պատճառով էլ հարության մեծ օրը ձուն ներկում ենք արյան գույնի, դրանով ասելով Տիրոջը. Տեր, քո հարության զորությամբ հավաքիր մեզ իբրև ձագուկների քո ամենաանդգրկուն թևերի տակ։ Քարահունջ գյուղական համայնքը արդեն ունի վերանորոգված մշակույթի տուն։ Ապրիլի 22-ին մշակույթի տան հանդիսավորվածումն է, որին մասնակցում են համայնքի բնակիչներ, ավականն ու անդամներ, միջազգային կազմակերպություններից ներկայացուցիչներ եւ մի շարք այլ հյուրեր։ Համայնքյուղական այս տունը իր մեջ մեծ խորհուրդ ունի։ Այն մեկ անգամ եւս միաբանելու եւ համախմբելու է համայնքի բնակիչներին։ Վերջապես իրականություն դարձավ մեր տարիների երազանքը՝ վերանորոգվեց համայնքի մշակույթի տունը։ Այս մշակույթային օջախ ինքնանպատակ չի վերանորոգվել, սա ոչ միայն կծառայի որպես մշակույթային օջախ, այլ նաեւ լավագույն հարթակ հանդիպումների, քննարկումների, համայնքի ղեկավարի տարեկան հաշվետվությունների, ժողովների։ Համայնքի ղեկավար Լուսինե Ավետյան անցկացրեց առաջին հաշվետու ժողովը, ներկայացնելով իրականացված աշխատանքները։ Ղեկավարը պատասխանեց նաև ներկաներին հուզող հարցերին։ Հայտնի է, որ նաև համայնքներում այսօր հավաքատուները բավականին բարդ են, կապված տարաբնույթ պատճառներով, արտագաղթի, սոցիալական, բնակչության սոցիալական վիճակի եւ այլն։ Ուզեի ներկայացնել, ինչքանով ազդեց հաջողվում իրականացնել հավաքագրումները։ Յուրաքանչյուր տարի բյուջեն կազմելուց մենք նախատեսում ենք սեփական եկամուտներ։ Եվ այդ սեփական եկամուտները, որոնք նախատեսում ենք, մենք 100%-ով կատարում ենք։ Ինչ շնորհիվ մեր թիմ մարմինների ամենօրյա աշխատանքի։ Իսկ չկան հողակտորներ, որոնք համայնքում չեն նշանակում։ Եթե Տերը համայնքից բացակայում է կամ չի գտնվում համայնքում, դա չի նշանակում, որ հողը չի օգտագործում։ Այդ դեպքում հողի հարկը վճարում է կամ օգտագործողը հողի սեփականատիրոջ հետ համաձայնության, կամ էլ սեփականատերը վարձակալությամբ է տալիս իր հողը եւ վճարում հարկը։ Նշենք, որ Սյունիքի մարզպետի եւ միջազգային մի շարք կազմակերպությունների շնորհիվ գյուղում լուծվել է ջրահեռացման համակարգի, լուսավորության, մանկապարտեզի, ավական ու սենյակի եւ մի շարք այլ խնդիրներ։ Համայնքը ակտիվ համագործակցում է միջազգային դոնոր կազմակերպությունների, ՀԿ-ների, հիմնադրամների մասնավոր սեկտորի հետ եւ ուղղուցվել են բազմաթիվ հիմնախնդիրներ համայնքում։ Միայն վերջին տարիներին ան կարող եմ նշել, որ ուղղուցվել է փողոցների լուսավորության խնդիրը, մանկապարտեզի, ճանապարհների ասֆալտապատման, համայնքային կենտրոնի եւ բազմաթիվ խնդիրներ եւ ոչ միայն ներդրումներ, այլ համայնքի թիմ մարմիններ իրենց կարողություններն ու զորություններն են զարգացրել բազմաթիվ դասընթացների շնորհիվ։ Մանկապարտեզը վերանորոգվել է, 3.5 միլիոնը տրամադրել է Count and Part International-ը եւ դրա 2 միլիոնը տրամադրել է Քաջարանի բանձամրտենային կոմբինատը։ Մշակույթի տունը վերանորոգվել է, 10 միլիոն տրամադրել է Count and Part International եւ համայնքի ներդրումը կատարվել է մեր մարզպետի Վահե Հակոբյանի շնորհիվ, ներդրումը 4.5 միլիոն տրամադրել է Սյունիքի մարզպետարանը։ Համայնքային կենտրոնում ավականո սենյակը վերանորոգվել է, ելի Count and Part International շնորհիվ, ներդրումը տրամադրել է Սյունիքի մարզպետը 1.9 միլիոն։ Այժմ ընթացքի մեջ է թափանցիկ կառավարում արդյունավետ ծառայությունների ծրագիրը։ Հուսով եմ էլի դրա ներդրումը կտա մեր մարզպետը, որովհետև ցանկացած հիմնախնդիր, երբ լուծվում է, երբ մենք պայմանագիրը ներկայացնում ենք մարզպետին եւ առաջարկում համայնքի ներդրման համար, նա մեծ պատրաստակամություն է հայտնում եւ այդ համայնքի ներդրումը տրամադրում է։ Counterpart International միջազգային կազմակերպությունը համագործակցում է Հայաստանի 43, այդ թվում Սյունիքի մարզում 10 համայնքների հետ, որի ընթացքում կյանքի է կոչվել բազմաթիվ ծրագրեր։ Որպես Counterpart Հայաստանում ԱՄՆ-ի ՄԶԳ-ի ֆինանսական
օգնությամբ արդեն բազմատիվ ծրագրեր եք իրականացնել Կարահունջում, որը, եթե անկեղծ ասած, Կարահունջը մեր լավագույն գործընկեր համայնքներից մեկն է, որովհետև իրոք շատ լավ ենք աշխատում, շատ լավ կազմակերպված է ամեն ինչ, ոչ միայն մեր միջոցառումները, բայց նաև գործընթացները, շինարարություն և շատ լավ այն առումով, որ ներքին ժողովրդավարությունը շատ լավ զարգացած է։ Ներկաներին վերանորոգված դահլիճում համայնքի աշակերտներն ու ակտիվ երիտասարդները ներկայացան իրենց ջանքերով կազմակերպված առաջին միջոցառմամբ։ Չէի կտրում, որ հնարավոր է մի օր մեկ գեղեցիկ վերանորոգված ակումբ ունենանք և հիմա իմ հույսերը բոլորը ամբողջովին արդարացել են և կարծում եմ, որ կինոդիտումները ևս կշարունակվեն և շաբաթը մեկ անգամ մենք ունենանք կինոդիտում և կզարգացնենք համայնքային կյանքը, մշակութային կյանքը, քանի որ հենց սա է մեր գլխավոր նպատակը։ Կարահունջի բնակիչները շնորհակալություն հայտնեցին բոլոր նրանց, ովքեր իրենց աջակցությունը ցուցաբերեցին համայնքի զարգացմանը։ Ողջ աշխարհի հայությունն այսօր ապրիլի 24-ին նշում է Օսմանյան Թուրքիայում հայոց ցեղասպանության 99-րդ տարելիցը։ 1915 թվականի այդ օրը Օսմանյան կայսրության ղեկավարության հրամանով սկսվեցին հայերի ջարդերն ու զանգվածային տեղահանումը։ Այդ գազանաբարո գործողությունների զոհ դարձավ ավելի քան 1.5 միլիոն մարդ։ Այսօր հիշատակի արարողություններ են տեղի ունենում աշխարհի գրեթե բոլոր երկրներում, որտեղ հայեր կան։ Կապանում ապրիլի 24-ի վաղ առավոտից անմեղ նահատակների հիշատակը հավերժացնող և հայ ժողովրդի վերածնունդը խորհրդ նշող բաղաբրուջի հուշահամալիր են ուղվում բազմաթիվ մարդիկ։ Գալիս են ընտանիքներ, կազմակերպություններ, հասարակական ու քաղաքական գործիչներ, բոլոր նրանք, ովքեր անտարբեր չեն հայ ժողովրդի վշտի նկատմամբ։
ցինք թողած մեր լացն ու գոծը, օտարին տունը արջե ապահո, հայրողի վրա մենք մերնիք պարկո, պայմանականորեն հայոց ցեղասպանության սկիզբ է համարվում 1915 թվականի ապրիլի 24-ը։ Այդ օրը Կոնստանդնուպոլսում ձերբակալվեց մտավորականության սերուցքը 600 հայազգի մտավորական, ովքեր հետագայում սպանվեցին աքսորի ճանապարհին։ Հայ պատմագրության մեջ որպես հայոց ցեղասպանության տարեթվեր ընդունված է համարել նաև 1892-1923 թվականները, որպես Թուրքիայի կառավարող շրջանների Համիդյան Թուրքիայի, ապա երիտ թուրքերի կառավարության կողմից կազմակերպված ցեղասպանություն, որի հետևանքով զանգվածային տեղահանության ենթարկվեց և բնաջնջվեց Արևմտյան Հայաստանի, Կիլիկիայի և Օսմանյան կայսրության նահանգների հայ բնակչությունը։ Հայոց ցեղասպանությունը միջազգային հանրության կողմից դատապարտվել է տարբեր մակարդակներով, իսկ ժամանակակից Թուրքիան դեռևս հանդես է գալիս ժխտողական քաղաքականությամբ։ Գալիք տարի լրանում է մեծ եղեռնի 100-երորդ տարին, թե ինչ է տեղի ունենալու այս ընթացքում դժվար է կռահել, մինչդեռ կարծիքները տարբեր են։ Ազգային ցավ է, որը նմանատիպը չունի, և ինչքան մեր սերունդը գիտակից լինի, ինչքան լավ ուսումնասիրի աղբյուրները, կարողանա ուրեմն համախմբված լինի, այնքան որոշակի հաջողություններ մենք կունենանք, բայց իմ կարծիքով, եթե երիտասարդությունը, աճող սերունդը համախումբ լինի ու շատ էլ դիվանագետ լինի նաև, մենք անպատճառ հաջողության կհասնենք։ Ամեն տարի գալիս ենք, միշտ ենք պատրաստ ենք գալու, մեր ժողովուրդը ժողովրդավոր է, որ նաև ինչքան երիտասարդները, երեխաները, ինձ համար շատ հաճելի որ դեմ իրանք էլ պատմություն իմանում են, կերտված արդեն։ Իմ կարծիքով պիտի որ ճանաչի, որտեղ իրաց ելույթներից արդեն հրեումա, որ իրանք էլ զգացել, ճանաչելի են։ Իմ մտածելակերպը հենց որ պիտի որ ճանաչեն։ Այսօր այս բազմությունը, որ այստեղ է, բոլորը սպասելիք ունեք։ Աստված տա, որ հուսախաբ չեն սպասելիքներս իրականանա, և մենք մի քիչ հանգիստ լինենք, որ կարողացանք հասնենք 100-ամյակին մեր նպատակին։ Իմ սուր պարծքս եմ համարել այսօր հարգելու մեր անմեղ զոհերի հիշատակը։ Դառը պատմություն է մեզ համար, դառը էջ է մեզ համար, ցավալի էջ է։ Յուրաքանչյուր տարի բոլորս էլ միասին կապանցիներով մեր տուրքն եք մատուցում, մեր անմեղ զոհերին։ Ես վստահ չեմ, որ միջազգային ճանաչում կգտնվի, բայց մենք պայքարելու ենք, պայքարում ենք, պիտի պայքարենք։ Նրանք պատրաստ չեն այդպիսի քայլերի գնալու, չեն ուզենալու գնալու այդ քայլերին, քանի դեռ չկա հանրային ճնշում, միջազգային ճնշում եւ այլ եւ այլ։ Եվ այդ տեսակետից ամբողջ հայությունը, եթե միավորվի, ամբողջ Հայաստանը, դուրսը մեր հայերը, բոլորը, ովքեր որ կան, պետք է միավորվի այս առումով, մի շունչ դառնա, որպեսզի շունչը հաշվի առնի։ Չեմ կարծում, որ էական ինչ որ փոփոխություն լինի, չնայած եթե բոլորս էլ գիտենք, որ ասենք թուրքական պաշտոնական ասենք շրջանակները, իդեմս վարչապետի իրենց թերևս առաջին անգամ ներողություն խնդրեցին, բայց միևնույն է, այդ խնդիրը չի դրված այնպես, որ կարծում եմ, որ պետք է ընդունվի, բայց ցեղասպանություն և նաև ասենք պատմական արդարության վերականգնման ասենք քայլեր ձեռնարկվի, չգիտեմ, մենք ամենայն դեպս մենք մեր այս հիշողությունը, մեր պարտքը կատարելու ոչ միայն պատրաստակամություն, այլև հրամայականը ունենք, և վերջին հաշվում աշխարհաքաղաքական զարգացումները ոչ մեկը չգիտի, թե ինչպեսի ընթաց կստանա, այսօր բավականին սուր դրված է հենց ինքը ասենք բուն թուրքիայում քրդական հարցը, որովհետև
առաջին աշխարհամարտից հետո թերևս այդ երկու ժողովուրդները չստացան իրենց անկախությունը, քրդերը եւ արևմտահայությունը, եւ եթե ինչպեսին կլինի զարգացումները, ոչ հնարավոր չէ թերևս հիմա կանխատեսել, բայց այս փոփոխների շրջանակներում ուղղակի մտածում եմ, որ կարելի իրատեսական, ասենք, հիմքեր եւ հույսեր եւ ոչ միայն հույսեր, այլ եւ հիմքեր ունենալ, նաեւ հայոց այս բազմաշարժ հարցելու ուղղությամբ, չնայած չեմ պատկերացնում ամբողջությամբ, բայց վերջին աշխում մենք ունեցել ենք Հայաստան, որ, ասենք, ճանաչված է եղել աշխարհի շատ երկրների կողմից 1920 թվականին, եւ եթե ընդհանուր պատմական Հայաստանը չվերցնենք, այլ գոնե հենց այդ Հայաստանը 20 թվականի միջազգայինորեն ճանաչված Հայաստանը զգալի տարածքների ունեցել, եւ այս առումով ամենաիրատեսական համարում եմ այդ ֆիզ արգացումների պարագայում հնարավոր կլինի հենց այդ տարածքի, եթե ոչ ավելի մասին, բայց թերևս նաեւ ավելի կարևոր մի բան, ոչ միայն ապագայի հույսերով ապրելու, այլ այսօրվա իրողություններով, մենք մի շատ ավելի մեծ պարտավորություն ունենք, դա հենց այսօրվա Հայաստանի պահպանումն ու զարգացումն է, այլապես եթե այն չլինի, մտածել այդ սահմաններից դուրս նույնիսկ անախորովնից կարող է լինել։ Կապանի հոգևոր հովիվ Գալուստ Վարդապետ Դարբինյանը հենց տեղում աղոտ քղեց առաստված նվիրված անմեղ զոհերի հոգեհանգստին։ Այսօր հայ ժողովուրդը 7 ժողով, 5 օվկիանոս, 5 սամարկանդ, հայ ժողովուրդը դարձավ աշխարհակահակասի, բայց այսօր մեր ժողովուրդը, մեր ժողովուրդը, մեր ծորները օզարապելուն վրա արդեն սկսած են գամաս, գամաս, գամա, գամ, ագամա, ուզեն գամ չուզեն, պայմաններու ֆերմամ գամաս, գամաս կսուրվի, մենք մեր աշխային կիրացությունը գործիցնենք, մեր ասկային բացկալերության ցուրս կուք։ Ապրիլ 24-ը մեկ օր չէ, միայն այսօր չէ, հայ ժողովրդի համար ապրիլ 24-ը ամեն օր է։ Իսկ նախորդին հայոց ցեղասպանության 99-րդ տարելիցի կապակցությամբ հայ հեղափոխական դաշնակցության Արամ Մանուկյան կոմիտեն կազմակերպել էր արդեն ավանդական դարձած ջահերով երթը։ 20-րդ դարասկզբին թուրք բարբարոսների կողմից հայության դեմ իրականացրած ոչրագործությունը, որը գազանության ու վայրագության աննկարագրելի դրսևորում էր, որակվում է որպես ցեղասպանություն։ Մեր մեծ հայրենիքը գերեվարված է, ոչ իրն անպատիժ, մեր երթը պահանջատիրական է, մենք չենք լռելու և միշտ արթուն ենք պահելու հայոց դատն ու պահանջատիրության հարցը։ Երթի մասնակիցները ջահերով իրենց առջևից քարշ տալով Թուրքիայի դրոշը հասան Եղեռնի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանի մոտ և իրագործեցին օրվա գլխավոր առաքելությունը։ Չտեսել նախորդ դարի դարասկզբին արդեն 95 տարի անցել, մենք շատ լացեցինք, այժմ դադարել ենք, այլ մեր ժողովուրդը չի լացում, մեր ժողովուրդը երևի պայքարի սեղանների շուրջը գրիշներով, ամեն տեսակ միջոցներով, զենքով նրանք երել են պայքարի, վզվել են նրա ողնաշարը և գնալով ավելի հզորանում մեր երկիրը, մեր երիտասարդությունը, հարյուրամյակին գալու ենք բազմապատ կված քանակով, շատ շատերը, մեր հայրենիքի, մեր ժողովրդի տեսը կարծում եմ, թե այս միջոցառում է միայն վաշնակցական միջոցառում է, ոչ սա համաժողովրդական միջոցառում է, պետք է գանք, սովորեցնենք փոքրերին, մեծերին, ամենքին սովորեցնենք, մեր ասելիքը ասենք։ Այսօր Գորիսի պետական համալսարանում օրը տոնական էր, շնորհավորելու և բարեմաղթանքներ ասելու առիթները շատ էին։ Այսօրվա միջոցառումը նվիրված է Գորիսի հիմնադրությանը և դրախտուսման հնարավոր ուղիները թեմայի նվիրատվորդյութի համալսարանը, ինչպես նաև համալսարանի հումանիտար մասնագիտությունների ֆակուլտետի վերջին ժամ արարողությանը։ Անհրաժեշտ է համարում նշել, որ մրցույթի ներկայացված տեսակետներում բարձրացել են Գորիսի բնորոշ մի շարք կարևոր հիմնախնդիրներ և դրանց լուծման արդյունավետ ուղիները։
որոնց իրենց երկրում կանրադառնան ժյուրիի անդամները եւ կնշվեն ախտողների անունները։ Կոլեկտիվի անդամներից շնորհավորում եմ Սյունիքի մարզպետ, համալսարանի կառավարման խորհրդի նախագահ Վահե Հակոբյանին, Մոսկվայի Լոբանովսկայան պետական համալսարանի դոկտորական թեզի պաշտպանության եւ դժակության դոկտորի գիտական աշխատանքի ստանալու համար։ Համալսարան ամենաերիտասար դոկտորներից մեկն է պարոն Հակոբյանը։ Համալսարանի կոլեկտիվի եւ ուսանողության անունից գտնում ենք, որ դուված ստուդենտների լուսման համար անհրաժեշտ է քույրիս քաղաքում կատարել համատարկային փոփոխություններ թե քաղաքապետի ընտրությամբ, թե հիմնախնդիրների լուսման մեթոդաբանության հարցում, եւ հույս ենք այնում, որ Սյունիքի մարզպետի բարեպաստ սերունդ հիմնադրամի անձինս ֆրեշ ՍՊ-ի ղեկավարության, Գորիսի քաղաքապետարանի ակտիվ մասնակցությամբ, Գորիսի ինտելեկտուալ մասային օժանդակության կրուզում բարձրացած բոլոր հիմնախնդիրները եւ Գորիս քաղաքը իր բարեկարգ փակուր փողոցներով, ինքնատիպ ճարտարապետության ժամանցի հաճելի կանաց այգիներով կանիշանա զբոժորության հիանալի կենտրոն։ Ուսումնական տարվա ավարտի կապակցությամբ համալսարաններ այցելել նաեւ կրթության եւ գիտության նախարարի տեղակալ Մանուկ Մկրտչյանը։ Ես ուրախ եմ, որ ներառել եմ երիտասարդ դոկտորներից մեկն է, այդ դոկտորն էլ արդեն դիգենի ինստիտուցիոնալը, որ դա ներկայացված է Սյունիքի մարզից, հատկապես Լևոնսի համալսարանի։ Ես գտնում եմ, որ մտագործմիական դաշտում, մտածողության դաշտում Սյունիքը պետք է գրավի ոչ միայն, ասենք, հայկական երկրաշխարհը, այլ ամբողջ աշխարհը, եւ դա որովհետեւ Մոսկվայի մեջ պաշտպանել ինքնին եւս մեկ անգամ եկեցնուրավորեն Մոսկվայի։ Համալսարանը ձեզ շնորհավորում եմ, որ եւ ուսումնական տարին ավարտված եւ ձեր փոխկա տեխնիկում նոր դոկտորներ են առաջ գալիս, այդնում ձեր տեխնիկում կլինեն եւ ամենաշատն այս շնորհավորում եմ, որ այս օրվա միջոցառում եւ լավ արիվայի եւ անակի արդյունքի պատասխան։ Ես ուզում եմ երկու բառ ասել, ուղղակի չեմ ուզում շատ երկար խոսել, բայց առիթ ուզում եմ օգտագործել, քանի որ խոսքը վերաբերում է շրջանավարտներին համալսարանի եւ նաեւ ես տեսնում եմ բավականին շատ իմ սիրելի ոլորտի ներկայացուցիչների, հանրակրթության ոլորտի ներկայացուցիչների։ Ես ինչ կմաղթեի երիտասարդների, ջահիների, աշակերտների, որ նրանք համայման լուրջ հիմնավորված պատկերացումներ ունենան, թե ինչպիսի ապագայում են իրենք ուզում ապրել։ Հատկապես ուզում եմ մատնանշել շեշտադրել այդ բանը, որովհետև աշխարհում էլ ընդունված է, բայց նաև մեր հանրապետությունում այսպես տարբեր տեսակի շարժումներ կան, մի մասը անկեղծ, մի մասը ասենք մոդայից ելնելով, մի մասը կոնկրետ շապ հետապնդելով, մենք բոլորս ասենք գիտենք ցավալի անհասկանալի երևույթ է այս դեմ շարժումը, եւ հենց դեմ շարժումը ներկայացված է բոլոր իմացած տեսակներով, կան լուրջ երիտասարդներ, որոնք բավականին անկեղծ այսպես մտադրություններ ունեն, կան մարդիկ, որոնք ուղղակի պարապ են դրա համար գնում են մասնակցում են այդ շարժմանը, եւ բնականաբար կան համապատասխան միավորումներ, որոնք ուզում են առաջացողը։ Որպեսզի մեր շրջանավարտները եւ երիտասարդները իսկ այդպիսի բաներ շատ են լինելու, մենակ դեմ շարժումը չլինելու, մենակ այս արդյունքը չլինելու, ամեն տարի լինելու են եւ արդյունքներ, եւ դերթապաճառներ, եւ կայքատություններ են լինելու։ Ես ուզում եմ ուղղակի մի կարևոր սկզբունք ձևակերպել։ Չի կարելի ուղղակի դեմ լինել։ Դեմ պետք է լինի այն անձնավորությունը, որ ինքը մեկ միշտ բան է ստեղծում։ Եթե մարդը ունի պատկերացում ապագայի մասին և ակտիվ ներգրավված է իր ապագան ստեղծելու գործընթացներում, նա բարոյական իրավունք ունի դեմ լինելու, եթե իր հայացքներին դեմ շարժում է գալիս, առաջարկություններ արվում, որտեղ ինքը կառուցում է, և մյուսները, որոնք ինչ-որ բան են առաջարկում, իր կառուցմանը
դեմ է։ Նման մարդը բարոյական լիարժեք իրավունք ունի դեմ լինելու։ Բայց ես ջայներին ուզում եմ ասեմ, տեսեք, խոսքը իրավական իրավունքի մասին չի, մարդու իրավունքի մասին չի, խոսքը բարոյական կերպարի մասին է։ Նա ով նպատակահովված ապակա չի կառուցում, նա ով գիշերչերը չի քնել մտածելու համար, թե ապակա ինչպիսի պետք է լինի իր երկրում և իր մասնակցությունը ինչքան է, հենց հենց դեմ կանգնել, որ դուր է գալիս, համաձայն եմ կամ համաձայն չեմ, ես համարձակ ասում, դա անբարոյական է։ Հիմա տեսեք, ես մեծերի համար չեմ ասում, նորից երիտասարդների համար եմ ասում, որովհետև աստվածաշնչում գրված է շատ հետաքրքիր մի բան. Գայթակղություններ միշտ էլ կլինեն, բայց վայ նրան, ով գայթակղում է։ Հիմա մեր շրջանավարտները դպրոց են գնալու, կյանք են մտնելու, մեր և շրջանավարտների համար և մեր դպրոցականների համար աջ ու ձախ լինելու են գայթակղություններ, որպիսի համարձակ գործեն, միակ երաշխիքը նա է, որ նրանք ունենան սեփական պատկերացում իրենց ապագայի մասին, սեփական պատկերացում, դա որոշ չափով երաշխիք կլինի։ Գորիսի հիմնախնդիրների վերհանման նպատակով անցկացված մրցույթի կազմակերպիչները գոհունակություն հայտնեցին երիտասարդներին ակտիվ մասնակցության համար։ Շատ ուրախ եմ, որ մեր Գորիս քաղաքը, որպես Մուհակալ քաղաքներից մեկը, իր հերթական շրջանավարտելն է տալիս հանրությանը, Գորիսի հասարակությանը Հայաստանի 1988 թվականին։ Գիտեք, դեպրոց ավարտելուց հետո առաջին շիրորը համաստան ավարտելուց հետո կրծել մասնակիցները, հետագայում մի մասը ռուսական, մի մասը մալիտական ճարտարագիտական մասնագիտության աշխատանքները ազդելուց հետո արդեն կյանքի հաջորդ մասները։ Արգի դուստանով է խողերը չսարտալ չտրավորումը և կուզել ամենակարևորները ձեր կարտացածը որպես հիմնական կապիտալ ձեր կյանքի ապրելացնենք հետագայում կա էլիտ ձեր ուսումը, ձեր կրթությունը ինքնան զարգացման զարգացնելու համար։ Ես Գորիսի համայնքի իշխանությունների առնես և այն արդեն որակայում եմ Հեման հայտարարվից, որ ոչ թե մենք պետք է զուտ սոցիալական բնույթի խնդիրներ առաջկաշել և դրարկությունը գտնենք, որը բացառապես դրանի շրջանակներում է, այլ ակնկալում էինք, որ կլինի նորարարական մի, կլինի մի նոր կազմակերպական եղանակ, որը հենց Գորիսը կհաղարա այդ գաղափարը, որտեղ Գորիսը միշտ իր ուժային տեղն է ունեցել և Սյունիքում և ամբողջ Հայաստանում, նա դուրս կապող ուղղակի Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության միջև և այդ միտքը այստեղ կծնվի։ Այ քիչ առաջ, որ ես իրազեկվեցի Վարդևի բարեկամ պարոն Հակոբյանի այս նոր ձեռնբերումը, սա էլ նորարարություն է, որտեղ եթե ես չեմ սխալվում, մեր մարզկետների մեջ առաջինն է, որը դոկտորի կոչում ունի և ես մի անգամ ուզում եմ շնորհավորել։ Այսեք նորարարությունը արդեն ծնվեց, արդեն մեր պատերազմական բուրը ավարտվեց, մեր երկրում այսպես շինարարական բուրը ձեռքբերումներ ունեցանք մի քանիս է ինտելեկտուալ ժամանակաշրջան, որտեղ պետք է պետական համակարգում արդեն կան փոխարինելու նոր կառավարիչներ, որոնք լուրջ կրթական ճանապարհ ունենան անցած, գիտական ձեռքբերումներ ունենան, որպեսզի մեր պետությունը այս թվացյալ վարպիճակի չապարակ դուզվա։ Ձեզ բոլորին շնավորում եմ այսօրվա կապարության, հատկապես նրան, որքեր շահել են այն մրցույթը։ Ուզեն ամասեմ, որ այն մրցույթը կան մեծ չենչ դրամական ուժանդարության, բայց շատ կարևոր է, որտեղ դուք ստեղծագործաբար եք մոտեցել, դուք առաջարկել եք լուրջ խնդիրներ եք Երևան հանդեպ և մեխանիզմներ եք առաջարկել, որի մասին այն պարարտարապետյան ասում, որ դրանց ուսումնեմ եք, նաև կարողացել եք տալ։
սոցիալական պատասխանատվության զգացումը, որը որ կարծում եմ ցանկացած բիզնես ունի, սա հենց առաջնորդողը պիտի լինի, ես սա պիտի խթանանիսանա զարգացման գործում։ Եվ սոցիալական պատասխանատվության հենց գաղափարը մեր նախաձեռնության հիմքն է։ Ուետ արումով մենք հանդես եկանք այս նախաձեռնության։ Կարծում եմ բիզնեսը ինչքան էլ հաջողակ լինի, ինչքան էլ ակնհայտ ու ակնառու լինեն բիզնեսի հաջողությունները, պետք է համահունչ լինի այն միջավայրին, որտեղ որ ինքը գործում։ Ու այս առումով մենք գործարար աշխարհի մարդիկ մեծ անելիք ունենք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բարեպաշտ ծերուն հիմնադրամին մեր այս նախաձեռնությանը աջակցելու և հույս հայտնել, որ սա մեր վերջին նախաձեռնությունը չի, սա սկիզբն է մեր հերթական նախաձեռնությունների։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Սյունիքի մարզպետ պարոն Հակոբյանին, բազմակողմանի օգնության համար մեր նախաձեռնությանը և այս նախաձեռնության ընթացքում նախանշված են իմ նախնդիրներին, որոնց լուծումը պիտի տա պարոն Հակոբյանի Լեռնային Հայաստան հիմնադրամը։ Շնորհակալություն պարոն Հակոբյան ձեզ, Բոբերյան։ Նաև մի տեսակ, ինչպես Լինան մեր սիրելի նշեց, այո, մենք զարմացած էինք, որովհետև մենք ունենք շատ ակտիվ երիտասարդներ, հատկապես մեր դպրոցներում, ես ուզում եմ նշել, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մանկավարժներին, մեր դպրոցի տնօրեններին, որ այդպիսի համարձակ ու այդպիսի հեռուն տեսնող արդեն մարդիկ ունեն դպրոցներում։ Այն բոլոր աշխատանքները, որոնք որ ներկայացված են, բոլորն էլ հաղթող են ճանաչվել և բոլորն էլ ուզում եմ հավատալ, որ այս ամենը չի մնալու թղթի վրա, ուզում եմ հավատալ, որ մենք յուրաքանչյուրս ներումն ենք ունենալու այս հիմնախնդիրների լուծմանը և վստահ ենք, որովհետև թիկունքում ունենք Սյունիքի մարզպետ Վահե Ավլոյանի նման մարդ, որը որ պատրաստական է մեզ աջակցել այս բոլոր մարզերին։ Կազմակերպիչների որոշմամբ մրցույթի բոլոր մասնակիցները արժանացան պարգևների։ Շնորհավորելով հաղթողներին և շնորհակալություն հայտնելով շնորհավորանքների համար Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը հաջողություններ մաղթեց բոլոր նրանց, ովքեր ավարտում են ուսումնառությունը Գորիսի պետական համալսարանում։ Ցանկանում եմ շնորհավորել շրջանավարտների ուսումնառության դարձում եմ այն մասնագիտությունները, որոնք այն տարիները, որոնք ներդրեցի կրթություն ստանալու, կարողանանք տակա տարիներին յուրաքանչյուրը ձեռտեղը գտնել մարզում տարբեր յուրաքանչյուրի ոլորտում հնարավորություն։ Երկրի, համայնքի և ընդհանրապես քաղաքացու վերաբերող որոշումները պետք է ոչ միայն կապիտներ ներկայացնեն, այլ նաև նման քննարկումների շրջանակները։ Եվ ուզում եմ ողջունել այս նախաձեռնությունը, որը իրականացվել է բարեպաշտ հիմնադրամի կողմից և Գորիսի պետական համալսարանի կողմից օժանդակողներին, մասնակիցներին, որոնք նպաստել են նման քննարկումներին։ Իսկապես սա շատ կարևոր քննարկում է բոլոր հիմնախնդիրների մասին։ Մենք իհարկե ուշադիր լսում ենք, ականջալուր ենք և ես ձեզ վստահեցնում եմ, որ առաջիկայում նաև մեր մտածողության, աշխատանքի տրամաբանության մեջ մենք էական ծրագրային փոփոխություններ ենք առաջարկելու։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել և բարեպաշտ հիմնադրամի և այն բոլոր մարդկանց և կազմակերպություններին, որոնք որ նպաստում են նման ձևաչափով շփումների։ Վստահեցնում եմ, որ մենք որպես տարածքային իշխանություն և քիչ առաջ մենք քննարկում ենք նաև մեր համայնքապետի հետ, պարոն Ոսկանյանի հետ, որպես տեղական ինքնակառավարման մարմին հնարավորինս առավելագույն միջոցները ներենք դնելով մեկ օր ավելի շուտ մեր երկիրը ավելի բարեկեցիկ, ավելի կազմակերպված տեսնելու համար։
Այնուհետև հարթակը տրամադրվեց ուսանողներին, ովքեր երախտիքի խոսքեր ուղեցին բուհի աշխատակազմին։